Արև բոլորին, իմ անունը Վահագն, ես աշխատում եմ Pixart ընկերությունում, ու այսօր մի քիչ կզրուցենք software development lifecycle, ավելի կոնկրետ secure software development lifecycle, ոնց կազմակերպել, ոնց ենք մենք դա անում Pixart-ում օրինակ, ու բաբշե ինչի համար դա պետք։ Ինչ-որ մեկը, այսինքն ծանոթեք software development lifecycle տերմինը։ Այսինքն, եթե կարճ ասած, ձեր կոդի գրելու կամ կոդ փոփոխելուց մինչև այդ կոդը հասնում է ձեր client-ին, այդ հենց այդ lifecycle-ն է կոդը։ Այսինքն, սկսում եք գրեք, տալիս եք product, product-ը օգտագործում։ Հիմա նախորդ talk-ը եթե լսեցիք, դինում է դեպքեր, որ ատականային անում հենց exploit-ներ են գտնում, այդ exploit, vulnerability-ներ են գտնում, այդ vulnerability-ները exploit են անում։ Այդ vulnerability-ները, ոնց որ լսեցիք նախորդ talk-ում, կարում են առնեն ինչ-որ darknet-ում կամ ինչ-որ թիմեր կամ ոչ, գտնում են, հա։ Հիմա մեր նպատակը secure software development lifecycle ունենալու են, որ կանխենք, որ մեր գրած կոդում vulnerability-ներ չլինեն։ Հիմա մի քիչ sense ստատիստիկա, որ տարբեր հոդվածներում կհանդիպեք, որ միջինում 1000 տող կոդում մոտ 70 բագ են developer-ները թողում, ու այդ 70 բագից միջինում 15 բագը հասնում է միջև product, այսինքն միջև end user-ներին։ Ու ստատիստիկա կա, որ բագ ֆիքսելը միջինում 30 անգամ ավելի շատ ժամանակ է տանում, քան նոր կոդ գրելը, միտող կոդ գրելը։ Մի հատ է ստատիստիկա կա, որ շատ կարող վստահելի չի, բայց ինչ-որ աղբյուրներ նշում են, որ օրինակ US-ում 75%-ը developer-ների ժամանակը ծախսում են debugging-ի վրա, այսինքն bug գտնելու վրա, հա։ Այդ ժամանակ, եթե վերածում եք փողի, տարեկան գրեթե 113 միլիարդ դոլար գումար մենակ ծախսում ա, որպեսզի bug-երը production-ի fix-ը։ National Institute of Standards and Technology-ն էլի նախորդ թողքի ժամանակ ես ինստիտուտի մասին խոսած, սենց հետաքրքիր ստատիստիկա է դուրս բերել, բագի ֆիքսելու գինը ձեր development life cycle-ում։ Եթե դուք կոդինգի ժամանակ եք բագը գտնում, թե տեստի ժամանակ, թե QA-ն է գտնում, production-ը, օրինակ եթե ձեր բագը հասել է production, ու production-ում պետք է ֆիքսեք, դա 30 անգամ ավելի թանկ է նստելու կամպանիայի վրա, քան օրինակ եթե կոդինգի ժամանակ ֆիքսեք։ Դե համար հիմա նպատակը այն է, որ բագ գտնելու ժամանակ ինչքան կարող եք սենց տանեք ձախ, այսինքն ամենալավ ժամանակը եւի կոդինգի ժամանակ այդ բագերը գտնել։ Մայս բագը կարող լինի սովորական բագ, որը ոչ մի security issue չի ներկայացնում, վատագույն դեպքում կարա լինի vulnerability, որ եթե այդ բագը հասավ production, ձեր ծրագիրը խոցելի է, թե ձեր ծրագիրը խոցելի է, ու ինչ-որ client-ի մոտ օգտագործվում է, client-ին կարող են հականել ransomware եւ այլն, այլն արդեն լսեցիք ոնց է լինում հաջորդը։ Հիմա մենք այս presentation-ի ընթացքում կնայենք, թե ոնց անենք, որ բագերը գտնելու ժամանակի չասնեն coding level։ Առաջի բանը դա իհարկե testing-ներն է, այսինքն դուք ինչքան լավ եք տեստանում ձեր կոդը, այնքան հավանականությունը մեծ է, որ միջև production գնալը այդ բագերը կգտնեք, հա։ Այստեղ կա unit testing, regression testing, continuous testing, eternal-ի մեջ շատ չեմ ուզում խորանամ, բայց կանցնենք ավելի հետաքրքիր բաների։ Ուստեղ սենց, եթե ինչ-որ թիմում աշխատում եք կամ ձեր կամպանիան կամ ինչ-որ կամպանիայում աշխատում եք, պետք է ինքներդ ձեզ հարց տաք, թե
օրինակ այս աստիճանի վրա որտեղ եք, այսինքն դուք ունեք continuous testing, ունեք regression testing, այսինքն եթե bug-ը եկել է, fix-ել եք, այդ fix-ի test-ը ունեք, թե չէ, հա։ Հաջորդ բանը, որ եթե փորձում եք աշխատելու կամպանիաներում, դա code review-ներն են, այսինքն օրինակ Pixart-ը մի քանի 100 միլիոն ակտիվ user ունի օրական, ամսական, ու մենք երկու շաբաթում ենք նոր կոդ ենք ռիլիզ տալի։ Այսինքն ես հիմա ինչ-որ կոդ փոխում եմ, մոտ մի ամիսից հետո այդ արդյունքը մի քանի 100 միլիոն մարդու մոտ է գնում, հա։ Ու եթե հանկարծ այնտեղ բակ թողեմ, այդքան էլ լավ բան չի, հա։ Դա համար իմ փոխած կոդը անպայման անցնում է review։ Բացի սովորական review-ից, շատ կարող են նաև secure coding review, հաշվի առնելով այն պլատֆորմաները, որոնց վրա աշխատում եք, այսինքն եթե դուք C++ կոդ եք գրում, լավ կլինի, որ թիմում, այսինքն լավ չի լինի, պարտադիր կլինի, որ թիմում ինչ-որ մեկը իմանա C++ լեզվի secure coding ստանդարտները, իսկ այդ ստանդարտները լավ դոկումենտացված են, ու կոդը review-ի ընթացքում համոզվի, որ այդ ստանդարտներին ձեր կոդը համապատասխանում է։ Բայց այսի ոնց որ գուշակում եք, շատ թանկ process է, որովհետև տենց smart նախ շատ դժվար է գտնել։ Երկրորդն է, եթե դուք տենց smart ունեք թիմում, իրասաղ ժամանակը գնալու այդ review-ների վրա, ինչ այդքան է օպտիմալ չի։ Բայց էլի պարտադիր step-ը, այսինքն թիմը build անելուց պետք է նենց անեք, որտեղ մարդիկ լինեն, որ այս ամենից հասկանում են։ Ու քանի որ մարդու ռեսուրսը շատ թանկ է, ժամանակի ընթացքում իհարկե մտածել են մարդիկ, ոնց ավտոմատացնեն այդ review process-ները։ Ու static analyzer լսել եք, հեչ գործել եք։ Ուրեմն կան ծրագրեր, որոնք մուտքում ստանում են ձեր գրած կոդը, ու արդյունքում ձեզ ասում են ձեր գրած կոդում ինչ իշուներ կարան լինեն։ Իրանք ոնց ոս հենց առակուլ լինեն, այս առակուլի նկար եմ փորձը դնել, այսինքն ձեր համար ինքը black box է, դուք պրոստը կոդը տարսեք, ինք ասում այս տողում, այսենց բագում ես։ Պրոբլեմը այս անալիզատորների են է, որ իրանք ոչ complete են, ոչ sound, ինչ նշանակում, այսինքն իրանք կարան դուք իրական խնդիր ունենաք կոդում, բայց չասի ձեզ, չգտնի, ու հակառակը կարա ասի, ոստեղ խնդիր ունեք, բայց ճիշտ չասի, կապի։ Այս static analyzer-ները առանց ձեր կոդը execute անելու են աշխատում, այսինքն ուղղակի կոդը վերլուծելով source կոդը։ Բացի նրանից, որ issue-ներն են գտնում, նաև իրանք այդ coding standard-ները, որ ասում էի, enforce են անում, որ պահեք։ Այսինքն C++-ի համար այս coding standard-ը մի 400 էջանց գիրք է, այդ գիրքի սաղ ստանդարտների օրենքները, օրինակ, մեջը կա, ու եթե չի համապատասխանում ձեր կոդը այդ ստանդարտներին, չի թողելու, որ ձեր կոդը գնա production, հա։ Մի հատ ուրիշ լավ բան է նա, որ թիմը, օրինակ, եթե մեծ է, օրինակ, իմ թիմը մոտ 40 հոգի են, ու ամեն մեկը տարբեր սիլով են գրում կոդերը եւ այլն, այս static analyzer-ը բերում է մի ստիլի, հա, բոլոր բաները, բոլոր գրած կոդերը։ Ինչ տեսք ունի այս անալիզատորը, օրինակ այս մեր Pixart-ի կոդերի վրա, ինչ-որ մի օրինակ է, օրինակ մեզ ասում է, որ ստեղ potential ունենք, որ բաժանենք 0-ի վրա, այսինքն գոյություն ունի ինչ-որ ճանապարհ, որի արդյունքում այս փոփոխականի արժեքը կարող լինի 0, մենք ստեղ կբաժանենք 0-ի վրա ու undefined behavior, այսինքն պարզ չի user-ը մոտ էդի հետո ինչ բագի կվերածվի։ Ստեղ ունենք օրինակ massive սահմաններից դուրս դիմում potential, այսինքն static analyzer-ը sense կետը ասում է, ու path-ն ասում, ոնց կարելի հասնել այդ կետին, հա։ Եականում static analyzer-ը ինտեգրել, այսինքն մեր մոտ ոնց է, ես կոդը փոխեցի, այդ կոդը մինչև գնա ռիլիզ, անպայման static analyzer-ով անցնում է, պետք է issue չլինի, որ կանա առաջ գնա։ Իրա դժվարությունները ունի,
Օրինակ, մեկ-մեկ այդ յատված ռիպորտները շատ դժվար է հասկանալ, շատ երկար ռիպորտ է տալիս, ու կարող եմ երկու ժամ ժամանակ ծախսես, վերջումը պարզվի ֆոլս պոզիտիվ էր։ Դեվելոպերները, հատկապես սինյոր լևել դեվելոպերները չեն սիրում այս թուլերը, որովհետև մտածում են, որ իրանք ավելի լավ գիտեն, բայց փորձ է տալի, որ չէ, տես չի։ Բայց սրա համար էլ, ինչպես ամեն ինչի համար, արդեն ստադիներ կան, կան գիտական հոդվածներ, որոնք պնդում են, որ ավելի էժան ամիշտ ստատիկ անալիզատոր ինտեգրել ձեզ production-ում, կան չինտեգրել, այսինքն եթե դուք չեք ինտեգրում այդ բակը, գնում ա production, ավելի դժվար է իրան դետեկտ անել, ավելի թանկ ա ֆիքսելը, քան եթե դուք ստատիկ անալիզատոր ինտեգրեիք ու ձեր սինյոր ինժիներների ժամանակը մի քիչ ծախսեիք այդ լոգերը անալիզ անելու վրա։ Այս ստատիկ անալիզատորները նաև հիմա իրանց մեջ ունեն track են անում, թե ինչ կան ա ձեր կոդը տեստերով cover եղված, այսինքն ձեր կոդի քանի տոկոսն ա տեստած։ Օրինակ ես մեր PixArt-ի իմ թիմի progress-ն ա, ես որ եկել եմ PixArt, ինտեգրել ենք ստատիկ անալիզատոր, ունեցել ենք ընդամենը քիչ թվով coverage, ու մի տարում համարյա կդ կնապատկվել ա, այսինքն բոլորը ծախ թիմը այդ նույն կանոններով ա շարժվում, չես կարա առանց տեստի կոդ գրես, սկսում ա կոդի որակը միանգամից լավանալ, բագերի քանակը իջնում։ Գոյություն են լիքը ստատիկ անալիզատորներ, ինչպես փողով, ոնց էլ ձրի, Scoverlity, Clockwork, իրանք կոմերցիոն փողով վերսաներն են, Scoverlity-ն հիմա Synopsis-ին ա, բայց կա նաև շատ լավ աշխատող open source, օրինակ Silang Static Analyzer կա, Findbox-ը կա, Sonar Cube-ը ինչ-որ վերսաներ անվճար, հա? Մենք Sonar Cloud ենք օգտագործում, որը մի քիչ commerce-ն բան։ Այն առաջի բանը, հա, եթե ամփոփենք այդ ձեր development life cycle-ում, static analyzer-ը ես դնումն ա, այդ էլ նշանակում ա, որ ոչ մի կոդ չի մերջվում գլխավոր բրանչ, մինչև ստատիկ անալիզատորը չասի, որ ամեն ինչ ճիշտ ա, կամ մինչև ինչ-որ սինյոր լևել մարդ չասի, որ ստատիկ անալիզատորն ա սխալ, ամեն ինչ ճիշտ ա։ Հաջորդ բանը, որ ցավոք սրտի շատ քիչ կամպանիաներում են օգտագործում, կոչվում ա phasing, լսել եք տերմինը, phasing, մի հոգի, ես երկու հոգի իրեք, շատ հոգի, ես փորձեմ շատ հեշտ բացատրել phasing-ը ինչ ա, ինքը ուղղակի ձեր ծրագիրը վերցնում ա ու random տվյալ ա գեներացնում, ձեր ծրագիրը run ա անում, random տվյալ ա գեներացնում, run ա անում, ու տենց կարա մի ամիս run անի, ու եթե ձեր ծրագիրը ինչ-որ random տվյալի վրա crash-վում ա, ուրեմն ունեք bug, հիմա էլի լիքը ֆազերներ կան, կստացի ֆազերների մեծ մասը հիմնականում open source են ու ձրի, այս AFL-ն ամենահայտնին, LibFaz, Radamsa, ամեն լեզվի համար իր ֆազերները կան, իրականում այս random input տալը այդքան է random չի, կոչվում են coverage based phasing, հիմնված ա evaluation algorithm-ների վրա, այս մեր PixArt-ի text-to-image-ը evaluation թե ոնց ա պատկերացնում այդ նկարն ա, շատ նման ա թե phasing-ը ինչ input-ներ գեներացնի, ինչ-որ random input ա, բայց ոնց որ ինչ-որ իմաստ է ունեն, ու եթե ինչ-որ input լավն ա, ինչ ա նշանակում լավն ա, ինքը ավելի շատ կոդ ա cover արել, շատ ճանապարհներով անց է, phasing-ը կսկսի այդ input-ը համարել լավ ու իրան կսկսի մուտացիա անել, ու կաշխատի նենց գնալ, որ ավելի շատ ու շատ path cover անի։ Այս օրինակ AFL phasing-ի interface-ն ա, թե ինքը ոնց ա աշխատում, նո, ինչ ա տալիս, ինչքան ժամանակ ա phase լինում, քանի հատ crash-ա գտել, քանի հատ hang ա գտել, ինչ ալգորիթմով ա հիմա input-ները փոխում, եւ այլն, եւ այլն, հա։ Շատ հեշտ կարաք
փորձեք ուղակի ինտեգրել, առանց լավ documentation ներ կա, առանձնապես դժվար չի ու շատ հետաքրքիր բագեր կարա գտնեք, հա։ Հիմա մենք օրինակ այս էլի մի հատված մեզ թիմի կոդերից, մենակ ֆազինգով մենք կարում ենք հասնենք օրինակ մոտավորապես 50-ից ավել տոկոս coverage-ի, այսինքն առանց տեստ գրելու, առանց ոչինչի ուղակի մի անգամ ինտեգրել ենք ֆազինգը, ինքը ավտոմատ մեր տեղում էր կոդը տեստում, ու կոդից կեսից շատը տեստվում, ու լավ է նա, որ այդ կեսից շատը տեստվում միլիոնավոր անգամ մեզ, տարբեր ինպուտներով, այսինքն մենք կարանք համուզված լինենք, որ այդ կոդը գրեթե բակ չունի, եթե օրինակ միլիոն անգամ աշխատել է տարբեր ինպուտներով, հավանականությունը մեծ է, որ բակ չունի։ Մի քանի միֆեր կան ֆազինգի հետ կապված, որ չեն թողում կամպանիաներին իրանց ինտեգրել, որ ֆազինգը հիմնականում security researcher-ների համար է, իրականում դրա համար է ստեղծվել, այսինքն ինքը random input-ներով փորձում է գտնել ինձ segmentation fault memory-ի հետ սխալներ, հա, բայց պարտադիր չի մենակ դրա համար օգտագործել, հա, կարա օգտագործեք սովորական բագեր գտնելու համար եւս։ Միվ կա, որ եթե լավ unit test-ի, այսինքն լավ դուք ձեր ձեռով տեստը գրեք, տեստել եք ձեր կոդը, այլ ֆազինգը պետք չի։ Այդ էլի միֆա, որովհետև դուք ձեր գրած տեստի որակը շատ վատն ալնում, որովհետև դուք գիտեք, որ ոնց տեստեք, որ չքրաշվի, ենթագիտակցորեն։ Իսկ ֆազինգը պատահական տվյալներով է տեստում, ու հիմնականում քրաշվում է կոդը։ Մի շատ կարևոր բան, որ եթե հնարավոր է, օրինակ մեր Codebase-ի վրա հնարավոր է, բայց ոչ ամեն տեղը հնարավոր, օրինակ նոր ավելացված կոդը կարնակ մենակ ֆազեք, որովհետև եթե ծրագիրը մեծ է, օրինակ մի քանի 100,000 տող կոդ է, օրինակ մենք ֆազինգը ռանենք տալի ամեն շաբաթ կիրակի, այս սերվերներն ազատ են, 2-48 ժամ անընդհատ ռանագն, բայց քանի որ Codebase-ը մեծ է, 100,000 տողից մեծ, 50%-ը հազիվ կարում ենք cover-ը։ Բայց նաև ունենք մի հատ երկրորդ pipeline-ը, երբ որ թազա կոդ է push լինում, մենակ այդ կոդի վրա է ֆազինգը աշխատում plan լինի, ուստեղ արդեն տենում եք ինչ արդյունքներ ունենք, այսինքն այս կոդը մարդը գրել է, 100%-ով տեստ է գեներացվել լրիվ ավտոմատ, ասեմ ավելին, այս կոդը աշխատել է 3,700,000 անգամ, 3,700,000 տարբեր input-ների վրա աշխատել է, ու երբ որ այս ինպուտներից մեկի վրա իհարկե քրաշվել է, երբ որ քրաշ է գտնում, մեր համակարգը նաև ավտոմատ թիքետ է բացում, այդ մարդուն է գտնում, որ կոդը գրել է, մեսիջ է գրում իրան, հա, լրիվ ավտոմատացված։ Հարցում եք։ Ֆազինգը քեզ տարվում է, որ ինքը մարդ չի, այսինքն ձրիա, դուք մի անգամ ինտեգրեցիք, ու պլյուս, հա, շատ են, պլյուս QA 3,000,000 անգամ դժվար կարնա տեստի, ինչ-որ կոտ, օրինակ մի ժամում, իսկ ֆազինգը կա, բայց հա, կոնցեպտուալ, նույն գործն են անում, այսինքն ստեղ արդեն գալիս է, թե դուք ինչքան ռեսուրս եք պատրաստ տալ ձեր ավտոմեշններին, ավտոմատ թիքետ բացվի, ավտոմատ մեսեջ գրի, ռելիզը բլոկ անի, անցայրացից տեղեր կարա գնակ, բայց կոդի որակը կարգով լավանում, այսինքն մենք սկսել ենք ֆազինգը ինտեգրել, 100-ից ավել crash ենք գտել, որոնք 5-600-ից ավել production-ում կային, ու ունենց crash-ը, որ user-ները բողոքում էին, չենք հասկանում ինչա, որտեղ ոչ trace կար, ոչ բան, ու սենց կարում ենք գտնել։ Այսինքն երկրորդ կարևոր դասը, պետք է միշտ ինտեգրել ֆազինգ SDL-ի մեջ։ Իրա ինտեգրման գինը շատ ավելի էժանա, քան թե առանց իրա թե ուր առաջ կգնաք։ Երրորդ հիմնական դասը, դա սանիտայզերների օգտագործումն է։ Լսել եք սանիտայզեր կոդի։
Սանիտայզերները իրանք հիմնականում C++ կոդում են շատ օգտագործվում։ Իրանք դապանիչնի չեկեր են դնում, ավել չեկեր են դնում կոդի վրա։ Ծրագրի աշխատանքը շատ դանդաղացնում են, շատ ասած 2 անգամ, 3 անգամ միջինում։ Այսինքն դուք սանիտայզերով production չեք տալիս, սանիտայզերով տեսնում եք, բայց լիքը չեկեր են դնում։ Այդ լիքը չեկերը, որ դնում են, արդեն ավելի հեշտ է բագերը գտնել, նույն buffer overflow, heap overflow բագերը, որ կարող է սովորական տեստեր անտակ, heap overflow լինի, բայց չքրաշվի ծրագիրը, որովհետև ինձ մեմորիա փչացել, որ critical չի, բայց կարա, եթե sanitizer-ը դնում, ինքը չեկը դնում է, հենց փչացիկ հիշողություն, կապչունին հիշողություն քրաշվում։ Օրինակ, եթե սենց կոդ ունեք, կարեք ասեք, որտեղ աստեղ սխալ արած։ А там есть люди, которые не понимают, да? А. Кам русен, кам англенен. Это окей, а? Еще. Нет? Мысли нет? Может, нет ошибки? А, тут у нас по-русски все понимают, да? Тут у нас размер массива 10, но мы, у нас тут и от 0 до 10, то есть 11 в конце будет. То есть мы, в принципе, у нас есть память, которая вот столько, да? 10 на 4 байта, 40 килобайт. Но мы чутка выпили из этой памяти. Но может быть так, что вот так программа будет работать, и никаких ошибок вы не увидите, потому что этот один, это 4 байта в нормальном состоянии, никому не мешают, вы их портите, и все время портите, и ничего не случится. Но может в один день у кого-то на каком-то андроиде старом, и ваша программа не работает. Если вы ставите санитайзер, санитайзер сразу ставит чек, и независимо от того, там вам повезло, не повезло, всегда вы получите краш. Или вот другой пример. Но это тоже очень так простой код. Просто тут выделили память и не освободили. У вас memory leak. Теперь, если у кого-то телефон хороший, много памяти, может ничего плохого не случится. Плохой телефон, память заканчивается, и приходят жалобы, и вы не понимаете почему. Если вы скомпилировали ваш код с санитайзером, то сразу санитайзер это поймет, независимо от того, хороший телефон, хороший компьютер, плохой. И сразу вам скажет, что у вас тут есть проблема. И самое главное, если вы используете фазер, вы должны обязательно еще включить санитайзер, потому что фазер рандомный input и дает, и может так повести, что у вас с памяти все хорошо и краш не находится, а если у вас еще санитайзеры включены, то любое там обращение к неправильной памяти сразу фазер вам делает репорт. Это третий урок, как бы, что надо делать, чтобы у вас было мало багов. И четвертый – это мониторинг вашего продукта. Тут уже немножко продукт-специфик, что вы хотите мониторить. Например, для нас очень важно в Pixart, чтобы очень быстро работало, потому что креативные люди нетерпеливые, они хотят сразу увидеть.
И мы, у нас несколько видов мониторинга. Первый — это, например, мы мониторим память, сколько памяти мы используем от релиза до релиза. И если вдруг кто-то поменял что-то, что мы начали использовать больше памяти, эти изменения не попадут в продукт. Есть много, опять-таки, open-source тулов для Linux, которые дают вам пик вашего хипа на каких-то тестах. Это Wolfgang, HipTrack. Мы используем HipTrack. Еще мы мониторим перформанс. То есть очень часто может быть, что кто-то поменял код, никаких багов нет, но код начал работать в два раза медленно на каком-то телефоне. Если мы не будем мониторить, мы об этом узнаем как. Мы дадим релиз, через две недели релиз пойдет к пользователям, через еще две недели откроется для всех пользователей, через еще месяц к нам из саппорта напишут, что ваш код начал медленно работать, в течение этих двух месяцев столько всего поменялось, что иди пойми, какой код, какое изменение привело к этому. Поэтому мы очень активно мониторим наши продукты на перформанс. Это очень сложно делать, потому что на чем проверить? На каком девайсе? Да? Если там iPhone, то еще там ограниченное количество девайсов. Но Android, там очень много девайсов. Но у нас есть там маленькая так, девайс-фарма, 15 разных девайсов, часто используемых. И на этих девайсах каждую ночь ранятся перформанс-тесты. И если вдруг, как, например, сегодня утром, вот такое случается, то есть что-то работало 25 миллисекунд, а теперь почти 40, то наша система автоматически это понимает, блокируются релизы, приходят сообщения, и команда уже должна понять, почему так случилось. Да? Ну и в принципе это было вот такое последнее, что мы используем для повышения качества. То есть если еще раз пройти по презентации, исправить баги в продакшене очень дорого. По статистике от 30 раз дороже, чем во время кодинга. Найти баги во время кодинга не очень легко, но есть много автоматических тулов. Первое – это надо интегрировать статический анализ, следить за покрытием кода. То есть ваши изменения должны быть хотя бы на 80% покрыты тестами. Третье – это обязательно использовать фазинг. Это и для security тестинга, и для обычного тестинга. Потому что если кто-то вам хочет взломать, он на ваш продукт будет использовать тот же фазинг. То есть если вы будете этот фазинг использовать до того, как давать продукт, то вряд ли очень легко будет вас взламывать. Да? Третье – это санитайзер, если вы пишете на C, C++. И четвертое – вот это мониторинг того, что для вас важно. Да? Вот эти четыре простых закона, которые мы, например, внедрили в PixArt еще два года назад. И цена разработки уменьшилась там разы. Да? Вот и все, о чем я хотел рассказать. Если есть вопросы, пожалуйста. Сенг статик анализатор, не знаю. Статик анализатор Русей Насам. Ока. Ты хайли нас. Статик анализатор не янг кода ченаш хатасн. Янг просто сорс кода вейлюцмен наймен, шат авели араген. Синг кадат асиопен вейлюцмен най.
фазинг все время запускает ваш код, и чтобы нормально фазить, вам нужно несколько дней хотя бы. А есть компании, которые фазят месяцами, а есть люди, которые, например, хотят найти ошибки, они фазят там годами. Например, там тот же Chrome, Chromium. Я знаю людей, которые просто годами его запускают на версиях. Еще вопросы? С точки зрения вашего опыта, на сколько процентов вообще ошибаются статические анализаторы? В среднем. Ну, сейчас, кстати, очень хорошие пошли анализаторы. Лет 10 назад очень много ошибались. Сейчас мы используем Sonar Cloud. Там очень хорошо, что какие-то рулы можно отключить глобально. То есть сначала ты запускаешь его на коде, очень много false позитива, потом ты понимаешь, что на твоем коде вот это, вот это, вот это он плохо делает, их отключаешь, фильтруешь, и в конце почти на 80% они нормально станут работать. Но надо немножко под свой код построить по статистике. Сейчас почти для всех языков они есть, и для C++ сложнее писать такой анализатор, но, например, JavaScript, Python очень хорошо на них работает, очень хорошо может анализировать. На плюсах проблема вот этих поинтеров, очень сложно анализировать поток поинтеров, а на Python, например, легче. Training պետքա, ու պլյուս մենք զգացինք, որ դժվարանում են, մի քիչ մի over engineering արեցինք, որ ավտոմատ սենց թիքետը բացում, տրեյսը մեջ դնում է, ու reproducer-ի ձևը տալիս է, այսինք ես մնում է copy անես, ռանտաս ու crash-ում էլի. Ա, բայց կա խնդիր. Չնայած թիմը աճում է գնալով, այսինքն մի քանի ամսից այդ խնդիրները վերանում են. Այդի խնդիրա, հիմնականում մենք ունենք staging բաներ, որ production replicate արվում, ընդեղ էր անգնում, ինչ-որ չապոր լուծվում է, բայց որինակ նույն կոդը շիպա լինում iOS, Android, այնտեղ կարա տարբերություններ տա, այսինքն կաստեղ չգտնես, ընդեղ լինի ու հակառակը, դա չլուծված է մեր մոտը լեզվը. Նո, Android-ի տակ կարելի է ֆազանել, iOS-ի տակ դժվար է, որտեվ fork չկա. Բայց հիմա այս նոր MacBook-ները, որ նույնն են, այսինքն կարաս Apple MacBook-ի վրա քշես, այնտեղ ինչ-որ փորձեր կարելի ֆազինգը անանել. Ֆազինգը կարա ուղղակի դու իրան ռանտաս առանց որևէ ինպուտի, ինք ուղղակի մեր անկապ ինպուտ սարքի տա, շատ էֆեկտիվ չի, բայց դու կա սկզնական կորպուս տաս ինպուտների, օրինակ եթե կոծրագիրը նկարա մշակում, օրինակ JPEG-ի լիբնը,
Եթե չտաս ինպուտ, ինքը միջև ռանդումով հասնի նրան, որ դի նկարելնի, կարող մի քան տարի անցնի։ Բայց եթե դու կորպուս ես տվել, ունակ հավորհատ նկար ես տվել, ճպեկ ինպուտ, այնք հետ նկարի մեջ ա սկսում բիթերը փոխել, շատ առակ կարմա հասկանալ ոս են նկարա, այսինքն ճպեկի ֆայլիտ առաջ չեք սամա դրած, ու լիպ ճպեկի մեջը դրած է, թե չեք սամը չի բրնում, միանգամից դու սա գալի։ Մի քանի իտերացիա անում ա, տենում ա, եթե ես առաջի 8 բիթը փոխում եմ, բավարշե քովրիջ չունեմ, բես այն ձեր չտամ, ու գնում ա մյուս բիթերը, իսկ եթե մյուս բիթերն ես փոխում, ռա ռանդոմ նկարն ես ստանում։ Այսինքն սկզբնական ինպուտ տալը շատ կարևոր է։ Այս կո ինպուտը սկսում ա փոխել, հետո տենում ա, եթե կո ինպուտը ավելի շատ, մի հատ փոխեց, տես ավես լավ ինպուտ ա, սկսում ա դի փոխել, այդ էվալյուացիոն ալգորիթմներ են կոչվում, լավ ինպուտները վերցնում ա ամեն էվալյուացիա, որ իրանց վրա գնում։ Չէ, չէ, փազելը կարակ սորս կոդը բավշե չլնի, այսինքն կարաս դու բինարնի կտաս էգզե ֆայլը կամ բան, են կետո, այսինքն ծրագիր աշխատի ինչ-որ պա ինպուտ հազում, այդ հենց ինպուտ հազում, ինչ-որ ինպուտ իրանք երակրում ա, կարա ֆայլով ուզի, կարա կլավիատուրայից ուզի, կարա նետվորքից գա, դա արդեն կոնֆիգուրեբլ ա, այսինքն դու մի քիչ պիտի կոնֆիգուրանես, ճիշտ տեղից վերցնի, տվելս։ Ալգորիթմները, օրինակ, այս պարզ բանում, օրինակ, բիթ ֆլիփ, պրոստը բիթ-բիթ փոխում ա 0-1-ի, կա բայթ ֆլիփ, բայթ-բայթա ֆլիփ անում ա, կա երկու բայթ իրար գումարում ա, ինչ-որ տենց մոդիֆիկեշններ ա անում, բայց ավելի բարդ ալգորիթմները կան։ Մեր մոտ ամեն տենց թիմը իրա սայքլ ունի, այսինքն ընդհանուր վերևից ինֆորսմենթ կա, բայց բեյսիկ ինչ-որ բաներ ա, օրինակ մեր թիմը շատ ավելին ընց, կարմը մեր C++ լիբնը անդեղ շատ էր բագերը, շատ ավելի մեծ բան ունենք ու բարդ պայպլայն, քան օրինակ բեքենդի թիմը օրինակ, բայց ամեն մեկը իր բանն ա, պայպլայնն ա առաջ տանում, իր բանով չի։ Ուրիշ հարց։ Օքեյ, тогда всем спасибо.